Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Օգոստոսի 25-ից մեկնարկում են եռամսյա վարժական հավաքներ պահեստազորայինների ռազմական ունակությունների կատարելագործման և վերապատրաստման նպատակով, հայտարարում է Պաշտպանության նախարարությունը։ Հավաքներին կմասնակցեն պահեստազորի առաջին խմբի առաջին կարգում հաշվառված շարքային ենթասպայական և սպայական կազմերի պահեստազորայինները։ Ըստ անհրաժեշտության նրանք կներգրավեն նաև մարտական հերթապահության։ Հավաքներին մասնակցելու ողջ ընթացքում քաղաքացիները կհամարվեն զինծառայողներ, կօգտվեն զինծառայողների համար սահմանված բոլոր բավարարումներից և սոցիալական արտոնություններից, կպահպանվեն նրանց քաղաքացիական աշխատատեղեր, ինչպես նաև հավաքների յուրաքանչյուր ամսվա համար կստանան վարձատրություն, հավաքներից խուսափելը կառաջացնի քրեաիրավական հետևանքներ, հայտարարում է Պաշտպանության նախարարությունը։ Մինսկի խմբի համանախագահ երկու երկրների Ռուսաստանի և Ֆրանսիայի նախագահները երեկ հեռախոսազրույց են ունեցել։ Քննարկվել է նաև Ղարաբաղի հարցը։ Մինչ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը մտահոգություն է հայտնել, որ հայ-ադրբեջանական սահմանին լարվածությունը չի մարում, Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ տարածաշրջանում իրավիճակն ընդհանուր առմամբ կայուն է։ Երկու երկրների առաջնորդներն էլ կարևորել են Ղարաբաղյան խնդրի տարբեր ասպեկտների կարգավորման համար աշխատելը, նախ և առաջ ԵԱՀԿ Մինսկի խմբում։ Ֆրանսիայի և Ռուսաստանի առաջնորդները երեկ հեռախոսազրույց են ունեցել, որի ընթացքում քննարկել են նաև Ղարաբաղյան խնդիրը։ Վլադիմիր Պուտինը նախագահ Էմանուել Մակրոնի խնդրանքով ներկայացրել է Լեռնային Ղարաբաղի շուրջ նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ին ձեռք բերված եռակողմ համաձայնությունների կատարման ընթացքը, հաղորդում է Ռուսաստանի նախագահական նստավայրը։ Ու թեև հայ-ադրբեջանական սահմանին կրակոցները մի քանի շաբաթ չեն դադարում, երկու կողմում էլ կան զոհեր ու վիրավորներ, Կրեմլը պնդում է։ Մակրոնի և Պուտինի զրույցի ընթացքում արձանագրվել է, թե տարածաշրջանում իրավիճակը ընդհանուր առմամբ կայուն է։ Ելիսեյան պալատը մինչդեռ այլ գնահատական է տալիս, ընդգծելով նախագահ Մակրոնը մտահոգություն է հայտնել Հայաստանի և Ադրբեջանի միջև լարվածության վերսկսման կապակցությամբ։ Վլադիմիր Պուտինն իր հերթին փոխանցել է Մակրոնին, թե քայլեր են ձեռնարկվում Հարավային Կովկասում տնտեսական ու տրանսպորտային կապերը վերականգնելու և բնակչության մարդասիրական կարիքները հոգալու ուղղությամբ, նշում է Ռուսաստանի նախագահական նստավայրը առանց հավելյալ մանրամասների։ Մյուս շեշտադրումը վերաբերում է Մինսկի խմբին, որի գործունեությունը փաստացի այժմ կաթվածահար է։ Ադրբեջանի նախագահը հայտարարում է, թե վերջին պատերազմով Ղարաբաղյան խնդիրն ամբողջությամբ լուծել է և միջնորդների կարիք այլևս չունի։ Երեկ սակայն թե Ֆրանսիայի նախագահը, թե Ռուսաստանի ղեկավարը ճիշտ հակառակն են պնդել։ Երկու նախագահները ցանկություն են հայտնել շարունակել համատեղ աշխատանքը Ղարաբաղի խնդրի տարբեր ասպեկտների կարգավորման ուղղությամբ, նախ և առաջ Մինսկի խմբում, հայտարարել է Ռուսաստանի նախագահական նստավայրը։ Ելիսեյան պալատն էլ նշել է, երկու նախագահները վերահաստատել են Մինսկի խմբի առավել մեծ դերակատարությանը հասնելու իրենց միասնական հանձնառությունը, որի նպատակն է հանգել տևական լուծումների անցած տարվա պատերազմից և նոյեմբերի 9-ի եռակողմ համաձայնություններից հետո։ Այս տեսակետը պաշտպանում է նաև միջնորդական խմբի երրորդ երկիրը՝ Միացյալ Նահանգները։ Համանախագահների այս հորդորները, սակայն, առայժմ էական արդյունք չեն տվել։ Այսօր ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստի ընդլայնված կազմով հանդիպմանը ելույթ է ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Փաշինյանն անդրադարձել է տրանսպորտային ոլորտի կարգավորման միասնական սկզբունքների մշակման հարցին, Եվրասիական տնտեսական միությունում արտադրվող արտադրանքի մրցունակության բարձրացմանը, բնապահպանության և կլիմայի հարցերին, նաև գոհունակություն է հայտնել այն աշխատանքի վերաբերյալ, որ հանձնաժողովը կատարել է նավթի, գազի և նավթամթերքի ընդհանուր շուկա ձևավորելու հարցերում։ Уважаемые коллеги, мы убеждены, что одним из ключевых составляющих эффективного Արգելի գործընկերներ, մենք համոզված ենք, որ մեր միության արդյունավետ զարգացման առանցքային բաղադրիչներից է գազի, նավթի և նավթամթերքի ընդհանուր շուկաների նորմատիվային բազայի ստեղծման ուղղությամբ հետևողական և թափանցիկ աշխատանքը։ Эффективное использование энергетического потенциала Союза может стать ответом на Միության էներգետիկ ներուժի արդյունավետ օգտագործումը կարող է դառնալ բազմաթիվ մարտահրավերների պատասխան, նպաստելով էներգետիկ անվտանգության ամրապնդմանը և մեր երկրների տնտեսությունների կայուն զարգացմանը։ Выражает свое удовлетворение в связи со значительной работой
проделанной комиссией и Հայաստանի Հանրապետությունն իր գոհունակությունն է հայտնում հանձնաժողովի եւ անդամ պետությունների լիազոր մարմինների կողմից միության գազի, նավթի եւ նավթամթերքի ընդհանուր շուկաների ձևավորման ուղղությամբ կատարված նշանակալի աշխատանքի կապակցությամբ, ինչն արտացոլված է ներկայացված զեկույցներում։ Այս տարի անդամ երկրները հանձնաժողովի հետ միասին սկսեցին միության գազի ընդհանուր շուկայի ձևավորման վերաբերյալ միջազգային պայմանագրի քննարկումը։ Ակնկալում ենք շարունակական կառուցողական աշխատանք հիմնված փոխըմբռնման վրա եւ հաշվի առնելով միության բոլոր անդամ երկրների շահերը։ Գոհունակությամբ կցանկանայի նաև նշել, որ մեզ հաջողվեց համաձայնեցնել նավթի եւ նավթամթերքի ընդհանուր շուկայի ձևավորման հայեցակարգը միության բոլոր պետությունների կողմից հավանության արժանացած 5 սկզբունքների հիման վրա։ ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստին մասնակցելու համար Նիկոլ Փաշինյանը Ղրղստան էր մեկնել 3։ Ղրղստանում Փաշինյանը հանդիպել է նաև այդ երկրի նախագահ Սադիր Ժապարովի հետ։ Այսօր որոշվել է Եվրասիական միջկառավարական խորհրդի հաջորդ նիստը անցկացնել այս տարվա հոկտեմբերին Երևանում։ Կառավարությունը առաջիկա 5 տարիների ծրագրում նախատեսում է յուրաքանչյուր տարի առնվազն 7% տնտեսական աճ ապահովել։ Եթե արտաքին բարենպաստ պայմաններ լինեն, ապա այդ աճը կարող է հասնել 9%-ի։ Փաշինյանի նախկին թիմակից Իմքալի նախկին падգամավոր տնտեսագետ Արտակ Մանուկյանը կարծում է, Հայաստանի տնտեսական ներուժը այժմ ավելի համեստ է, առավելագույնը 5%, ավելին ապահովելու համար լուրջ բարեփոխումներ են պետք։ Ստեղծվում են արդյոք բարենպաստ պայմաններ տնտեսական զարգացման համար, Սարգիս Հարությունյանն է փորձել պարզել Արտակ Մանուկյանից։ Այդ 7%-ը ոնց որ թե մոգական թիվ է, որովհետև նույն, եթե հիշենք մենք նախկին Սերժ Սարգսյանի կառավարության օրոք եւս 7% թիվներ հնչեցում եւ ասվում էր այն կառավարությունը, որը որ չի ապահովի այս ցուցանիշը, պետք է հրաժարական տա։ Հիմա արդյոք սա այն թիվն է, որի շուրջ մեր Հայաստանի պոտենցիալը արկա գոյացած է եղել ինչպես նախկինում, այնպես էլ հիմա։ Պատասխանը նա է, որ այո, կարծես թե մեր պոտենցիալը 5%-ի շրջանակներում է եւ այո, որոշ դրական զարգացումների պարագայում կարող է դա 7 եւ ավելի տոկոս լինել եւ նաեւ բացասական զարգացումների դեպքում կարող է նվազել։ Այստեղ խնդիրը այն է, որ ամեն երբ որ մենք ասում ենք 5 տարվա միջինում 7%, առաջի տարվա համար համատաբար ավելի քիչ ջանքեր են անհրաժեշտ, որպեսզի դու այդ թիվը հասցնես կարողանաս իրականացնել, բայց ամեն հաջորդ տարի շատ ավելի մեծ ջանքեր պետք է իրականացնես, քան սա։ Քովիդով հիվանդների թիվը Հայաստանում արդեն անցնում է 7000-ից, մեկ օրում 508 նոր դեպք է գրանցվել, 293-ը առողջացել են, 5 հոգի մահացել է, ևս 2 հոգի ունեցել են կորոնավիրուս, բայց մահացել են այլ հիվանդության պատճառով։ Առողջապահության նախարարությունը կոչ է անում պահել համաճարակային կանոնները, փակ տարածքներում դիմակ դնել, ձեռքերը ախտահանել եւ պատվաստվել։ Գյումրիում երկրաշարժից տասնամյակներ անց դեռ տնակների խնդիրը ակտուալ է։ Այժմ դրանցից ազատվելու նոր բարեգործական ծրագիր է մեկնարկում։ Ամերիկահայ բարերարները նոր բնակարանների արժեքի կեսը կտրամադրեն, մյուս կեսը շահառու ընտանիքները 10 տարվա ընթացքում։ Ամերիկահայ բարերարները Գյումրիում սկսում են բնակարանաշինական նոր ծրագիր տնակներում ապրող ընտանիքների համար։ Գյումրիի համայնքապետարանը ևս իր մասնակցությունը կունենա։ Ծրագիրն իրականացնող ԱՐԿ բարեգործական հիմնադրամի ներկայացուցիչ Հրաց Ստեփանյանն ու Գյումրիի քաղաքապետի տեղակալ Ռուբեն Սանոյանը երեք հուշագիրը ստորագրեցին։ Շնորհավորում եմ մեր գյումրեցիներին։ Գյումրու քաղաքապետարանը անի թաղամասում ԱՐԿ բարեգործական հիմնադրամին անհատից հատկացնում է հողատարածք բազմաբնակարան շենք կառուցելու համար եւ տրամադրում է արտաքին ինժեներական ցանցերի կառուցման նախագիծ։ Գյումրի համայնքից ընտրվում են շահառու ընտանիքներ, առաջնահերթություն տալով քաղաքի կենտրոնական հատվածներում եւ կանաչ կոդիներում տեղադրված ժամանակավոր կացարաններում բնակվող ընտանիքների։ Նոր բնակարանները կկառուցվեն Գյումրիի անի թաղամասում խորհրդային շրջանի կիսակառույց շենքերի հիմքերի վրա։ 350 քառակուսի տարածքում նախատեսում են կառուցել քառահարկ շենք։ Առաջին փուլում 15-ից 18 բնակարան կկառուցեն, նշեց ԱՐԿ բարեգործական հիմնադրամի ներկայացուցիչ Հրաց Ստեփանյանը, հավելելով, որ ծրագիրը շարունակական կլինի, քանի որ բնակարանների տրամադրման նոր մեխանիզմ կկիրառվի։
Բնակարանի արժեքի 50%-ն անհատույց հիմնադրամն է տրամադրում, մյուս 50%-ը շահառու ընտանիքն է մուծելու, 10 տարվա ընթացքում առանց հավելյալ տոկոսի։ Ծրագիրը ինքը իր մեխանիզմով արդեն շարունակականություն է ենթադրում, որովհետև այն 50%-ը, որ պետք է 10 տարվա մեջ ամեն ամիս վճարումների ձևով հետ վերադարձնեն շահառուները, դրանք ամբողջովին ներադրվելու հաջորդ փուլի շինարարության ժամանակ։ Այնպես որ ասուց առաջ չեն գնանք, բայց վստահաբար շատ երկար ճանապարհ ունենք անցնել եւ շատ լավ ճանապարհ ունենք անցնելու։ Վանաձորում եւս հիմնադրամը նույն սկզբունքով բնակարանաշինական ծրագիր է իրականացնում։ Հրաց Ստեփանյանը հաշվարկ է անում, թե ամեն ամիս բնակարան ստացած ընտանիքը որքան գումար է մուծելու։ Վանաձորում արդեն ամեն ինչ հստակ է, որ սկսել ենք, այնտեղ հիմքից տներ են կառուցում, քարաշին տներ են կառուցում 0-ից 79 քառակուսի մետրանոց 3 սենյականոց բնակարան լինում, արժեքն արդեն հայտնի է, օրինակ 12.5 միլիոն, ամսական հետվճարի գումարը կազմում է շուրջ 50,000 դրամ։ Ստեղ, եթե նկատի ունենք, որ 3-ից 4 բնակարան մեկ հարկի վրա պիտի կառուցվի, շատ ավելի քիչ կլինի։ Քառակուսի մետրից է կախված հետվճարի գումարը, կարծում եմ 20-ից 25,000 դրամի մասը խոսք կլինի ամեն ամսվա հետվճարը 10 տարվա ընթացքում, որը վստահաբար պետք է որ բոլորի համար հասանելի, շատերի համար կամ հասանելի լինի։ Բնակարանը ստանալուց հետո 10 տարվա ընթացքում շահառուն այն օտարելու իրավունք չի ունենա։ Ծրագիրն ավելի շատ միջին եկամուտ ունեցող ընտանիքներին կվերաբերի, քանի որ տնակներում ապրող այդ խմբի ընտանիքները գրեթե միշտ դուրս են մնացել աջակցության ծրագրերից։ Սա այն խավն է, որ միշտ չենք ընտրել։ Մի փոքր եթե վճարունակ են եղել կամ ոչի ավելի լավ են եղել, միշտ թողել ենք ամենակարիքավորն ենք ընտրել, էլի։ Մի քիչ արդարության բան կա ստեղ, էլի մարդը մենք անհնար վատ պայմաններում ենք ընտրել սոցիալական համար։ Սա արդեն ուրիշ է, իրանք էլ միշտ պիտի ունենան, չէ՞ որ մարդը էլի տարիներով դոմիկի մեջ է մնացել, հիմա իրանք էլ է շանս է տրվում։ Ծրագիրը դեռ պետք է հաստատվի Գյումրիի ավագանու կողմից, որից հետո հնարավոր է արդեն այս տարի սկսեն աշխատանքները։ Գյումրիի քաղաքապետի տեղակալ Ռուբեն Սանոյանն ասում է, որ պարտադիր պայման է, որ բնակարան ստացողի տնակն ապամոնտաժվի։ Պարտադիր տնակները քանդելու։ Ռուբեն Սանոյանը նաև անօթևանների հաշվառման համար կառավարության կողմից կազմված հանձնաժողովի անդամներից է։ Հետաքրքրվեցինք, թե որքան ժամանակավոր կացարան է ի վերջո հաշվառվել Գյումրիում։ Անօթևանության կարգավիճակ ունեցողների հարցը շատ քիչ է մնացել, որ այնտեղ 414 բնակարանի մասին է խոսքը, բայց ովքեր ունեն կարգավիճակ։ Իսկ դրսից եկած եւ այլ, գիտեք, տարբեր կերպ ինչ որ տնագներ ձեռք բերած է, մոտ 2800 տնագի մասին է խոսքը։ Շահառու ընտանիքներին հիմնադրամի ու քաղաքապետարանի համատեղ հանձնաժողովը կորոշի։ Ծրագրի առաջին փուլը նախատեսում են 2 տարվա ընթացքում ավարտել։ Միջազգային լրահոսի հիմնական նորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Միացյալ Նահանգները 3000 մարդ է տարհանել Աֆղանստանից։ Սպիտակ տան հրապարակած տվյալներով տարհանվածներից մոտ 350-ը Միացյալ քաղաքացիներ են։ Տարհանվածների թվում են ԱՄՆ քաղաքացիներ, հատուկ ներգաղթային վիզայի դիմումներ ներկայացրածներ եւ նրանց ընտանիքների անդամներ, ինչպես նաեւ վտանգված աֆղանստանցիներ, հայտնել է Սպիտակ տուն։ Այսպիսով, ընդհանուր հաշվով օգոստոսի 14-ից սկսած ամերիկացիները Աֆղանստանից շուրջ 9000 մարդ են դուրս հանել։ Տարհանումը ապահովում են Քաբուլի Համիդ Քարզայի անվան միջազգային օդակայանի տարածքում տեղակայված ամերիկյան բանակի զինծառայողները։ Օդային տարածքը հսկում են ամերիկյան մարտական ինքնաթիռները եւ ուղաթիռները։ Միացյալ Նահանգները թալիբներին նախազգուշացրել է, որ չափազանց կոշտ եւ ավերիչ պատասխան կտա ամերիկացի զինվորականների վրա հարձակվելու կամ օդակայանից մարդկանց տարհանումը խաթարելու փորձերին։ ՆԱՏՕ-ն հաղորդել է, որ ընդհանուր հաշվով ավելի քան 18000 մարդ է տարհանվել այն բանից հետո, երբ թալիբները գրավել են Աֆղանստանի մայրաքաղաք Քաբուլը։ Թալիբները այսօր ուրբաթօրյա ավանդական աղոթքից առաջ մահմեդական կրոնական սպասավորներին, իմամներին կոչ են արել հորդորել բնակիչներին չհեռանալ Աֆղանստանից եւ միասնություն հաստատել երկրում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը երեկ հայտարարել է, թե Աֆղանստանի միգրանտների ճակատագրով պետք է զբաղվի Եվրոպական միությունը, հավելելով, որ իր երկիրը չի ցանկանում դռները բացել Աֆղանստանից փախուստի դիմող ամբոխների առաջ։
Թուրքիան Եվրոպայի միգրանտների պահեստը դառնալու պարտավորություն եւ պատասխանատվություն չունի։ Մենք ամուր փակում ենք մեր սահմանները եւ հետ ենք ուղարկում ապօրինի միգրանտներին, թող նրանք որոշեն թե ուր են գնալու, ասել է Էրդողանը։ Վերջին շաբաթներին հազարավոր աֆղանստանցիներ արդեն տարբեր ճանապարհներով հատել են Թուրքիայի սահմանը։ Թուրքիայի ղեկավարը կառավարության նիստում ասել է, որ Անկարան պատրաստ է նպաստել Աֆղանստանում կայունության եւ խաղաղության ապահովմանը։ Տոկիոյում այսօր տեղի է ունեցել 2020 թվականի պարալիմպիկ խաղերի օլիմպիական կրակը դիմավորելու հանդիսավոր արարողությունը։ Ճապոնիայի մայրաքաղաք 3 տարբեր ուղղություններով բերվել են 3 ջահեր, որոնք հասել են 62 համայնքներից։ Դրանց կրակից վառվել է մեծ քառակուսի գավաթի կրակը։ Արարողության մասնակիցներին դիմել է Տոկիոյի քաղաքապետը։ Ցանկանում եմ, որ օգոստոսի 24-ին մեկնարկող պարալիմպիկ խաղերը անցնեն ապահով եւ անվտանգ եւ դառնան քաղաքի կայուն զարգացման ու վերականգնման վկայությունը, ասել է քաղաքապետ Յուրիկո Կոյկեն։ Այսօր երեկոյան տեղի կունենա հանդիսավոր եւս մեկ արարողություն, որով մեկ գավաթի մեջ կմիավորվի Ճապոնիայի 47 վարչական շրջաններից բերված կրակը։ Այդ արարողությանը կմասնակցի վարչապետ Յոսեհիդո Սուգան։ Ճապոնիայի մայրաքաղաքում ամառային օլիմպիադան պետք է տեղի ունենար 2020 թվականի օգոստոսին, սակայն կորոնավիրուսի համավարակի կապակցությամբ մեկ տարով հետաձգվել է։ Օլիմպիադան առանց հանդիսականների ներկայության անցկացվել է այս տարվա հուլիսի 23-ից օգոստոսի 8-ը։ Պարալիմպիկ խաղերը տեղի կունենան օգոստոսի 24-ից սեպտեմբերի 5-ը։ Այս խաղերին էլ երկրպագուներ ներկա չեն լինի։ Այսքաններ այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 16-ին է։